Գալիս ես։ Մարնական, հա։ Բանը, թե քան վիրավոր։ Երկու վիրավոր։ Ja. Այսինքն սրանա բախվե։ Աչիս մտել ապրող դելերը։ Այս։ Երկու վիրավոր, չէ՞ Հովանեսյան։ Երկու վիրավոր։ Աբովյան, Աբովյանի հիվանդանոցն տարե։ Ճանաչավան մեկ կոտակ 7-ին։ Ես իր արքելակման տեղն է, հա։ Քիչ առաջ դրել ինգեր։ Հա, թե չէ հետ կարա հետ է թա։ Ինչպես սկսա։ Լավն է սկալ բանն է, այս բան ճշգրիտ։ Էսիա բան, թե չէ։ Ճշգրիտ փայլա, որ լրիվ չի բան արել, էլի չէ։ Ինչներ կարա։ Համարա լրիվ իջացա էլի։ Հա։ Եա ներգել էլի, դեր շի ներգելա։ Հա։
Բայց ընդ է պայլ, չէ, ընդ է պայլ են, չէ, հան։ Չեղավ։ Քիչ էլի։ Որ չտա գլխին։ Տրոսից է, տրոսից է։ Չի, չի կայվել զաբան։ Չի։ Բայց։ Բրդեն կուշտա։ Հագիսենք ապրեշտ ալելում, ուժ է, ուժ է կիչ ասրեք։ Ավա։ Արեն։ Դավ տակից են սան։ Հուշտով կայնի մի էտքան հետարի, չպախնի էտքան։
Սերը մի հատ անջատեք, ու ապուսա գիրսին, ապախպանով կարսան։ Հուշնան պտի քաշվի։ Thank you.